Սեպտեմբերի 18-ին ժամը 13:30-ի սահմաններում Սասունցի Դավթի փողոցի այս հատվածից մարմնական վնասվածքով մուրացան բժշկական կենտրոններ տեղափոխվել անչափահաս մի աղջիկ։ Բժիշկներին ասել էր, որ վնասվածքը ստացել է նույն փողոցում գտնվող թիվ 6 դպրոցի դիմաց հետիոտնային անցումի վրա փողոցն անցնելիս։ Ոստիկանության Էրեբունու բաժնի քրեական հետախույզները ձեռնարկեցին անհրաժեշտ միջոցառումներ աղջկան վրաերթի ենթարկած մեքենան ու վարորդին հայտնաբերելու համար։ Սեպտեմբերի 24-ին վրաերթը կատարելու կասկածանքով բաժին բերման ենթարկվեց վարորդը և ներկայացվեց Երևան քաղաքի քնչական վարչություն։ Վարորդը գերազանցել է արագությունը, եղել է ոչ ստապ, թե պարզապես անփույթ է եղել, կպարզի քննությունը, բայց որ դեպքը տեղի ունեցել հետիոտնային անցումի վրա, կարելի է ենթադրել, որ մեղավորը վարորդն է։ Նման դեպքերը քիչ չեն արձանագրվում։ Բազմիցս խոսել ենք վարորդների անփութության, ճանապարհատրանսպորտային կանոնները չպահպանելու կամ խախտելու, դրանց հետևանքով արձանագրված դժբախտ պատահարների մասին, սակայն ինչպես ցույց է տալիս վիճակագրությունը, միշտ չէ, որ մեղավորը վարորդն է։ Այսօր ճանապարհային ոստիկանությունը կատարում է մեծ աշխատանք պատահարները բացառելու ուղղությամբ։ 2016 թվականի անցած 8 ամիսների ընթացքում գրանցվել է 2269 ճանապարհատրանսպորտային պատահար, որի հետևանքով զոհվել է 180, իսկ վիրավորվել 3193 մարդ։ 2269 ճանապարհատրանսպորտային պատահարներից առանձնացնենք 569, որը կոնկրետ վրաերթ տեսակի ճանապարհատրանսպորտային պատահարներ են, որի հետևանքով 2016 թվականի անցած 8 ամիսների ընթացքում զոհերի թիվը կազմել է 49, իսկ վիրավորներին 578։ Տարվող աշխատանքների արդյունքում մենք նույնպես տվյալ բնագավառում ունենք բավականին նվազում։ Դեպքերի թիվը, որը տեղի ունենում հետիոտների մեղքով, նվազել է 54-ով, զոհերի թիվը 12-ով, իսկ վիրավորների 90-ով։ Մեր երկրում ձևավորվել է փողոցը քաղաքակիրթ անցնելու մշակույթ։ Նույնիսկ սխալ տեղով կամ կարմիր լույսի տակ փողոցը հատող հետիոտներին այլ հայացքով են նայում, սակայն դեռ կան մարդիկ, որոնք ճանապարհն անցնում են ինչպես պատահի, և դժբախտ պատահարն անխուսափելի է։ Մի քանի խորհուրդ հետիոտներին փողոցն անվտանգ ու ապահով անցնելու համար։ Հետիոտները պետք է երթևեկելի մասը հատեն հետիոտնային անցումներով, իսկ դրանց բացակայության դեպքում խաչմերուկներում, մայթերի կամ կողնակների ուղղությամբ։ Չկարգավորվող հետիոտնային անցումներում կարող են դուրս գալ երթևեկելի մաս միայն գնահատելով մոտեցող տրանսպորտային միջոցի արագությունն ու իրենց միջև եղած հեռավորությունը և համոզվելով, որ անցումն անվտանգ է։ Հետիոտնային անցումներից դուրս երթևեկելի մասը հատող հետիոտները չպետք է խոչընդոտ ստեղծեն երթևեկող տրանսպորտային միջոցների համար, իսկ կանգնած տրանսպորտային միջոցի կամ տեսանելիությունը սահմանափակող այլ խոչընդոտի հետևից կարող են դուրս գալ, եթե միայն համոզված են, որ մոտեցող տրանսպորտային միջոցներ չկան։ Դուրս գալով երթևեկելի մաս հետիոտները չպետք է կանգնեն կամ հապաղեն, եթե անցումն անվտանգ է։ Հետիոտները, որոնք չեն հասցրել ավարտել անցումը, պետք է կանգ առնեն անվտանգության կղզյակի կամ հակադիր ուղությունների տրանսպորտային հոսքերը բաժանող գծի վրա։ Անցումը կարելի է շարունակել միայն համոզվելով, որ հետագա երթևեկությունը անվտանգ է։ Այսօր շատերը փողոցը հատում են հեռախոսով խոսելով կամ ականջակալներով երաժշտություն լսելով։ Պետք է գիտակցել, դա շեղում է ձեր ուշադրությունը, չեք լսում մոտեցող մեքենայի ձայնը, նույնիսկ ազդանշանը։ Դիմում ենք հետիոտներին, եղեք չափազանց ուշադիր, շարժվեք մայթերով կամ հետիոտնային արահետներով, դրանց բացակայության դեպքում կողնակներով, օգտվեք հետիոտնային անցումներից, խոչընդոտներ մի ստեղծեք երթևեկող տրանսպորտային միջոցների համար, սպասեք մի քանի րոպե և փողոցն անցեք անվտանգ, պահպանեք կանոնները և եղեք գերուշադիր, ձեզ տանը սպասում են։